Լույսի պես մաքուր ու պայծառ կենսուրախ ու կյանքով լեցուն Սուրեն Եսայանն այսօր կդառնար 20 տարեկան։ Միայն թե հայրենիքը կյանքից ավելի քաղցրեր նրա համար։ Արամ Խաչատրյանի տուն-թանգարանում տեղի ունեցող հուշ ցերեկույթին ներկա են ընտանիքի անդամները, ընկերները, ծանոթ ու անծանոթ մարդիկ։ Պատերազմի ամբողջ ընթացքում Սուրենը կռվել է Հադրութի ամենաթեժ կետերում։ Զինակից ընկերների հավաստմամբ Սուրենը նահանջի հնարավորություն ունեցել է, սակայն մնացել է չնահանջող հրամանատարի կողքին և չի լքել մարտական դիրքը։ Այլ պլաններ ունեին, Սուրենի ծննդյան օրը որոշել էին զորամասում նշել։ Ցավոք հուշ ցերեկույթի վերածվեց։ Հոկտեմբերի 10-ի առավոտյան ցանգելա ու էլ կապ չի եղել ընդհանրապես իր հետ։ Այդ կոնկրետ իրան ոչ մի իր ընկեր, ով վերջի պահին եղել է իր հետ, իրան անշնչացած չեն տեսել։ Եղան լսեցին, մեկ ասում էին ոտքիցա վիրավոր, մեկ ձեռքիցա վիրավոր, մեկ վանկյուղի տանա այդ նկողումա, բայց հետո պարզվեց, որ այդ բոլորը ստույգ չէին էլ է։ Բայց ամենավերջինը Խաչատրյան Էրիկը, որ գերությունից եկավ, ինքն է եղել Սուրենի հետ վերջի պահին, երբ որ վիրավորումը ստացել է Սուրենը, ուզել է մոտենա Սուրենն, ասել է չէ Էրիկ, գնա, չես հասցնի, քեզ էլ կխփեն, դու փախե։ Բայց հետո Էրիկն էլ ավիրավորվել։ Սուրենը 3 քույրերի եղբայր էր, սպասված ու սիրված երեխա։ Նրա կյանքի լուսավոր դրվագները Սուրբ Մասունքի պես պահպանվել են ներկաների հուշերում։ Ասավ այդ բարձալի օրը ծնվում էր ընտանիքը, ծանոթ, բարեկամ, հարևան, ծնվեցիր ու դարձրիր կատարյալ Եսայանների օջախը։ Սիրելի Սուրեն, դու և քո զինակից ընկերները մեզ տվել եք ապրելու հրաման։ Այո, հրաման տալիս են գեներալները, բայց մարդ տեսակի մեջ եթե գոչում լիներ, դու այդ ուսադիների վրա աշխատ տեղ չէր ունենա, որպեսի այդ նշանները շարունակեն։ Ինքնուրույն որոշումներ կայացնել կարողանում էր դեռևս մանկության տարիներին։ Դպրոցական մի օր որոշել և կրթությունը շարունակել է Հնդկաստանում, ապա Հայաստանի Հանրապետության ֆրանսիական համալսարանում։ Սուրենի դպրոցի տնորենը Օֆելիա Պետրոսյանն իր հազարավոր սաների մեջ Սուրենի հանդեպ առանձնացված վերաբերմունք ունի։ Պայծառ հայացքով, թմբլիկ, ժպտուն, պարտաճանաչ, աշխույժ երեխա էր Սուրենը։ Գերազանց առջելություն ուներ։ Եվ թող տպավորություն չստեղծվի, որ այսօրվա խորհուրդն է հիմք հանդիսացել, որպեսի դրականը նշենք նրա կերպարի մասին։ Կամլիցի, այդպես չէ։ Մայրը հիշում է Սուրենի հետ կապված ամենալուսավոր օրերը։ Մի բան ասում էի, մի քիչ սրտով չէր լինում, ինձ չնախասնելու համար ասում էր, ժպտում էր, ասաց հրան, մամջան, մենք քեզ կզանգենք։ Այդ նշանակում է, որ ճիշտ ես ասում, բայց այդպես էլ եղավ, ես խնդրում էի, ասում էի, Սուր ջան, պատիվ ունեմ ծրագրով գնա, բարձ բանակ, ավարտի վերջացնում, որ գնա, ասաց, մամջան, կներես, ես որոշել եմ, եթե հանկարծ դուք որոշեք, որ թեկուզ 6 ամիս հետաձգեք, ես մեկա գնալու եմ, տենց բան չանեք։ Ամենանվիրական երազանքները թողնելով անցյալում Եսայաններին մնում է միայն մտածել, որ իրենց միակ որդին արդեն երկնքից իբրև հրեշտակ պահպանելու է ընտանիքի անդորը։ Ես խաղալ երկնքով կգամ դու, ող կրքի քեզ ընկերա, Արևիկ Սարդարյան, Վարդան Տերտերյան, Արմալուր։